Երկիչ Գևոր Չակմանյանի կյանքը Քավոր Պետրոսի դերում։ Նպատակային ամուսնալուծված Գևորգը, լքելով սեփական ընտանիքը, մեկնեց ԱՄՆ նոր կյանք սկսելու համար։ Գեղց ամուսնությամբ նա ձեռք բերեց ԱՄՆ-ում օրինական ապրելու փաստաթղթեր։ Կարծում ենք, արդեն ամուսնալուծված կլինի, քանի որ ունի իր ընտանիքը։ Սովորության համաձայն ապրեց մարդկանց հաշվին, սողալով նրանց մոտ, առաջացնելով խղճահարություն։ Պարզվում է, նա չի բավարարվում եղածով։ Պետք է նաև կառուցել բնակարան, որի սկիզբը արդեն դրված է։ Ապշած էինք, սկսեցինք հետաքրքրվել Գևորգով ԱՄՆ-ում բնակվող մեր համագյուղացիներից։ Ունենալով հաղորդաշար, նա սկսեց խոսել հայրենասիրությունից, համոզելով Լոսի ժողովրդին, որ նա պատրաստ է գումարը հավաքել և տանել սահմանապահ զինվորներին։ Ժողովրդի մոտ հավատներ շնչելու համար նա սահմանից որոշ նկարահանումներ ցուցադրեց։ Ի դեպ, ասում են, այլանձինք ևս զինվորների անվան տակ գումար են աշխատում ԱՄՆ-ում։ Ի ցավս եղավ քառորյա պատերազմը։ Գևորգը ճարպկորեն կողմնորոշվեց և օգտագործեց ժողովրդի վիշտը, սկսելով ակտիվ դրամահավաքը, օգտագործելով հեռուստաժամը, իր կողմից հիմնած տարեցների երգչախումբը և նրանց համակիրներին, դոլարահավաքը բարեհաջող ստացվեց։ Դոլարահավաքից առաջացած միջոցներով անմիջապես կառուցեց նկարում պատկերված առանձնատունը, որը լինելու է գյուղում ամենաշքեղը։ Ի դեպ, տեղեկացնենք, որ չակերտավոր հայրենասեր Գևորգի տղաներից ոչ մեկը չի ծառայում հայկական բանակում։ Նրանք չխղճացին քառորյա պատերազմի և ընդհանրապես զոհված ազատամարտիկների մայրերին։ Չհարցրեցին իրենց հորը, արդյոք աստված կների իրենց այդ զոհված ազատամարտիկների դիակներով տուն կառուցելը։ Ինչ է մտածում Գլենդելի ՀՀ հյուպատոսը, արդյոք նրան հասանելի չէ այս ամենը։ Միթե ԱՄՆ-ում չկան պատկան մարմիններ, որ զբաղվեն նման մարդկանցով։ Չէ՞ որ նմանների վարքագիծը մեր զոհված ազատամարտիկների հիշատակը պղծում է, որն ավելի վատ է, քան թուրք լինելը։ Միթե Գլենդելի ժողովուրդը կույր է և չի նկատում Գևորգի սողուն և սրիկա լինելը։ Մենք չենք ուզում պարտկել այս ստոր արարքը, ամաչել նման ստորակարճի պատճառով, և ուզում ենք մեր ձայնը հասցնել Գլենդելի հայ համայնքի բնակիչներին, պատվում գյուղի բնակիչներ։